Panen hår i vårt tvoje våg på instor på. Amen. Iesem genatsatsa. Ovo tins jerpek chikartsi. Եվով հավատա ինձ երբեք չի ծարավի։ Այսօր հավետարանը ներկայացնում է Հիսուսին որպես Աստծո կողմից պարգևած կյանքի հաց, որը իջնում է Աստծոց և կյանք է տալիս աշխարհին։ Եվ Հովհաննես հավետարանիչը այս կերպ է բնութագրում խորհրդավոր ընթրիկը, ցույց տալու համար, թե որն է մեր հավատքի և մեր քրիստոնյական ինքնության կորիզը և հիմքը։ Աստվածն է, որ իր սերը արտահայտեց մեր հանդեպ ոչ միայն դառնալով մեզանից մեկը, ոչ միայն մարմին ստանալով, այլ նաև դարձել է մեզ համար կյանքի հաց։ Եվ ավետարանական այսօրվա դրվագը, սիրելիներս, կենաց հացի և մարդկանց արձագանքի և մարդկանց սպասումների մասին է։ Երբ որ Տերը բազմացրեց հացը, ավելի քան 5000 հոգի ճաշակեցին այդ հացից, բազմությունը գնաց տիրոջ հետևից, մարդիկ թողեցին իրանց տեղը գործը և վազեցին նա լճի այն կողմը, մինչև որ աշակերտները պիտի նավակով հասնեին, և Տերը տեսավ այդ մարդկանց սպասումների մտածումները, ասեց, որ դուք ոչ թե եկաք ինձ համար, այլ եկաք, որովհետև կերաք այդ հացից և հագեցակ, գնացեք աշխատեք ոչ թե կորստյան ենթակա հացի համար, այլ այն հացի համար, որ Աստված պարգևելու է ձեզ։ Որովհետև իսկապես մարդկային սպասումները միշտ մակերեսային են, միշտ արտաքին են, և շատ հաճախ մարդկանց ակնկալիքները, երբ որ իրենք գալիս են Աստծո հետ փոխհարաբերվելու, շատ չնչին են, ինչը նսեմացնում է մեր հավատքը և մեր քրիստոնյական հավատքի ապրումը և մեր ինքնությունը։ Մենք չենք գալիս Տիրոջ մոտ մեր մարդկային փոքրիկ հարցերը լուծելու համար, դա չէ մեր ակնկալիքը, և դա չէ, որ Տերը սպասում է մեզանից, երբ որ մենք բացում ենք մեր սիրտը աղոթքով, որ մենք մուտք ենք գործում եկեղեցի և ուզում ենք Տիրոջ հետ փոխհարաբերվել, ոչ թե նրա համար, որ մենք Տիրոջ պարգևներից կերանք և հագեցանք, դա չէ, որ մեզ և մեր նախտիներին միտել է և պիտի միտի, որպեզի մենք մոտ գործենք եկեղեցի, այլ որպեզի այն հացը, որ Աստված երկնքից իջեցնում է և տալիս է մեզ, մենք ճաշակենք, դառնալու համար այնպիսի, ինչպիսին Տերը ակնկալում է, որ մենք լինենք։ Դե մարդը, ինչպես Հին Աստվածքն է վկայում, այն ինչ, որ նա ճաշակում է, այն ինչ, որ մենք, այն ինչ, որ ուտում է, դա էլ դառնում է, թե ուղիղ թե փոխաբերական իմաստով, և քրիստոնյական խորհուրդ հենց այստեղ է զետեղված, որ մենք ուտում ենք կենաց հացը, մենք ճաշակում ենք Հիսուս Քրիստոսին, որպեսզի դառնանք իր նման, որպեսզի դառնանք իր հետ կատարելապես միավորված, որպեսզի հայելու պես արտացոլանք դառնան մեր հոգիները, որտեղ որ Տիրոջ պատկերը կերևա, որպեսզի մեր կյանքը լցվի սիրով, գթությամբ, ողորմությամբ, ճշմարտությամբ և այն նվիրական արժեքներով, որոնք մենք տեսել ենք Տիրոջ մեջ, երբ որ նա ապրեց մարդկանց հետ և փոխանցեց այդ ապրելակերպ, այդ կենդանի ապրելակերպ։ Անչուշտ Աստված կարող է լուծել մեր մեծ և փոքր հարցերը, անչուշտ Աստված գթարատ և բազումողորմ Աստված է, և գիտի մեր բոլոր կարիքները, գիտի ինչ, որ մեզ պետք է ավելին, քան մենք մտածում ենք և խորում, տեղյակ է ամեն մեր մտքի, մտահոգության, ցավի, տառապանքի և ամեն տեսակի նեղության մեր կյանքի, և մշտապես պատրաստակամ է լուծել մեր հարցերը, սակայն արդյոք դա է, որ պիտի մեզ առաջնորդի մեր հոգևոր կյանքով, արդյոք մենք պիտի գանք Աստծո մոտ մեր հարցերը լուծելու համար, կամ եթե այդ բոլոր հարցերը լուծվեն, արդյոք մենք կարիք չենք ունենա դիմելու Տիրոջը, իր հետ շփվելու, իրեն ճաշակելու և իր հետ ապրելու մեր կյանքը։ Աստված այս աշխարհում հաստատեց տարբեր տեսակի հնարավորություններ մարդկանց համար, և եթե մարդը քաղցած է
նա պիտի գնա եւ իր համար հաց վաստակի եւ այդ հացը ճաշակի։ Եթե նա ինչ որ բանի կարիք ունի նախ եւ առաջ ինքը պիտի աշխատի այդ ուղությամբ, այլ ոչ թե սպասի, որ դա պիտի երկնքից իջնի։ Որտեւ Աստված ուզում է մեզ շատ ավելին տա, քան այս աշխարհը կարող է մեզ տալ։ Այո, քո մարդնավոր հացը դու կարող ես գնաս եւ հացի փուրից գնել եւ դրանով հագեցնել քո որովայնը։ Բայց կենաց հացը քեզ ոչ ոք այս աշխարհում չի տա, ոչ մի գումարի հարստության եւ ոչ մի բանի դիմաց։ Աստված մեզ ուզում է տալ շատ ավելի մեծ բաներ, քան մենք ակնկալում ենք իրենից։ Ինքն իրեն մեզ ուզում է բաշխել եւ մեզ դարձնել իր արքայության մասնակիցները, հաղորդակիցները, որտեղ Սուրբ հաղորդության խորհուրդը դա ուղղակի հիշատակ չէ կամ փոխաբերական կերպով չէ, որ մենք տիրոջ մարմինն ենք մեր առաջ տեսնում եւ ճաշակում, դա հենց բուն մասնակցությունն է արդեն իսկ եկած Աստծո արքայության խորհրդին, որտեղ որ Աստված պատրաստական է սրբել ամեն տեսակի արտասուք, մխիթարություն, շնոր եւ սեր պարգևել յուրաքանչյուր ոգին, ով որ իր մեջ հավատք ունենա իր կյանքը փոխակերպելու այդ խորհրդով։ Դե եթե մենք ճաշակում ենք եւ մեր մեջ ոչինչ չի փոխվում, մենք լիարժեք հաղորդակից չենք այդ խորհրդի։ Դա փոխակերպող հաց է, թթխմոր է, որ մտնում է մեր մեջ, մեր կյանք եւ սկսում է փոխել մեր կյանքը, եթե մենք համապատասխան պայմաններ ենք ստեղծում այդ թթխմորի մեր մեջ գործելու, եթե մենք տալիս ենք իրեն բարենպաստ միջավայր եւ չենք խոչընդոտում այդ խմորման ընթացքին։ Աստված ուզում է մեր մեջ գործել, սակայն ուզում է, որպեսզի մենք նախ եւ առաջ նախաձեռնողը լինենք մեր հոգեվոր կյանքի փոփոխման եւ նորոգման, որպեսզի մենք չմնանք նույն տեղում, որպեսզի մենք չփնտրենք Տիրոջը միայն երկրավոր հացի համար, որպեսզի հագենանք, որպեսզի այս կամ այն մեր նյութական, առողջական եւ այլ հարցը լուծվի, դրա համար չէ, ուզում է, որ մենք իրեն փնտրենք, որպեսզի պարգևի մեզ անանց բարիքներ երկնքի արքայություն։ Եվ ասում է, երբ որ դուք սկսեք փնտրել Աստծո արքայությունը եւ նրա արդարությունը, այդ ամեն ինչը կտրվի ձեզ ավելիով, ասում է Տերը։ Բայց մի եղեք հեթանոս, որ միայն դրա վրա է շեշտում, միայն տեսանելի նյութական պարգևների վրա չէ, որ պիտի մենք շեշտենք մեր ուժը եւ մեր կյանքը անցկացնենք այդ փնտրտուքի մեջ, այլ Տիրոջ արքայությունը հայտնվել է մեր մեջ իր միածին որդու աշխարհ գալով, իր միածին որդու մարմին ստանալով եւ հաց դառնալով, որը ճաշակելի է յուրաքանչյուրի համար, որպեսզի մենք ճաշակելով դառնանք իր հետ մեկ մարմին, սիրով միավորված մեկ ամբողջություն, ունենանք այն մտքերը եւ մտածումները, ինչպես ասում է Պողոս Արաքյալը, որը կան Հիսուս Քրիստոսի մեջ, ով որ լինելով Աստծո փառքի մեջ խոնարհեցրեց իր անձը, ծառայի կերպարանք ստացավ, որպեսզի հնարավորություն տա մեզ մեր կյանքը փոխելու, մեզ ծառայեց։ Եթե բոլոր աշխարհի կրոնները պատմում են այն մասին, թե ինչպես պետք է ծառայել Աստծուն, ինչպես պետք է երկրպագել Աստծուն, ինչպես պետք է քո կյանքը ծառայություն դարձնել Աստծուն, ապա քրիստոնեությունը պատմում է այն մասին, թե ինչպես Աստված ծառայեց մարդկանց, ինչպես դարձավ մարդկանց խոնարհ ծառա եւ ինքն իրեն բաշխեց մեկ նպատակ հետապնդելով, փրկելու համար մարդու կյանքը, ազատելու համար մարդուն չարի կապանքներից եւ հավիտյանական կյանք պարգևելու։ Եվ այս խորհուրդն է, որ մեր մեջ է հայտնվել, որ մենք ունենք հնարավորություն միավորվելու Աստուծո հետ, ունենք հնարավորություն իր հետ կենցանի ներկայություն մեր մեջ ունենալու եւ դրանով կյանք ունենալու։ Եվ ասում եմ, որ այդ հացը, որ Աստված տալիս է, երկնքից իջնում է եւ կյանք է տալիս աշխարհին։ Դա շատ կարեւոր խոսք է, որտեւ առանց այդ հացի կյանք չկա աշխարհում։ Մարդիկ ուղղակիորեն սպառում են այս կամ այն բարիքը, մտածում են, որ իրենք ապրում են, բայց դա ուղղակի գոյապայքար է կամ ուղղակիորեն գոյություն է, բայց դեռևս կյանք չէ։ Կյանքը սկսում է այն ժամանակ, երբ որ երկրի եւ երկնքի կապը իրական է դառնում, երբ որ երկնքից իջած աստվածային բարիքը մարմին է առնում մեր մեջ, եւ երբ որ մարմինն է առնում մեր մեջ
շարնակում այդ մարմնամար մարմին ստանալու գործընթացը մեր գործերի մեջ, մեր խոսքերի մեջ, մեր առօրյա կյանքի մեջ, մեր ապրելակերպի մեջ եւ այսպիսով է տարածվում երկնքից իջած հացը։ Տիրոջից դեպի Սուրբ Սեղան, Սուրբ Սեղանից դեպի մեզ եւ մեզանից դեպի մեր գործերը, անելիքները, խոսքերը, մտքերը եւ մեր ապրելակերպը։ Եվ թե մենք այդ շղթայի օղակը չենք այն ժամանակ, դադարում է այդ օրնությունը բաշխելով եւ կյանք տալու ամբողջ աշխարհին։ Այո, քրիստոնյաների միջոցով է, որ Աստված կյանք է տալիս աշխարհին եւ այդ կյանքը, որ պահում է մարդկությունը, գոնե նվազագույն մարդկային արժեքների այդ պահպանելու եւ դրանով վերապրելու եւ շարունակելու մեր կյանքը հնարավորության մեջ։ Եվ այսօրվա ավետարանի խորհուրդը մեզ եւս մեկ անգամ հիշեցնում է Սուրբ Հաղորդության կարեւորությունը, որպեսզի մենք երկյուղով, հավատով եւ պատրաստակամությամբ Տիրոջ գործը շարունակելու մոտենանք այդ խորհրդին անկեղծ սրտով, մեր զղջումը, մեր սրտաբեկ աղոթքը ներկայացնենք Տիրոջը եւ մեր անձերը դարձնենք Տիրոջ համար բարենպաստ միջավայր, որտեղ որ նա իր արքայությունը կհաստատի եւ որտեղ մեր միջոցով կտարածվի այդ Տիրոջ լույսը։ Մնացած բոլոր հարցերը երկրորդական են, սիրելիներս։ Մնացած բոլոր հարցերը մեկ վայրկյանում լուծելի են Տիրոջ կողմից։ Ամեն տեսակի մեր այս աշխարհի խնդիրը լուծելի է Աստծո կողմից, միայն այն պարագայում, երբ որ մենք մեր ամբողջ սրտով Տիրոջ հետ ենք եւ փափագենք իր արքայության մեջնել եւ այդ արքայությունը մոտ գործելու համար պատրաստակամություն ունենք նվիրագործելու մեր կյանքը եւ մինչեւ վերջ գնալու մեր նպատակի համար։ Ինչին թող արժանացնի Տերը յուրաքանչյուրիդ այսօր եւ հավիտյանս։ Ամեն։